Ունեն ծրագիրը, ավարտը նախատեսված է 2024 թվականի արժեքը 353 միլիոն դրամը, կառավարության մասնաճյուղին 65%, այստեղ նույնպես ունենք այդ 20%, համայնքի մասնաճյուղին 15%, այսինքն ընդհանրապես երաշխում է ստեղել այո միջավայրի բարեկարգումը ամբողջ նախատեսված քանի երեխայի համար նախատեսված, այսինքն այս գլխից պլանավորվում ենք ինչ մարզաբերել երեք բոքս ուշքով դու բարձան ու դավեր ֆիտնեսի սրա համայնքի համար ընդհանրապես վճարովի հիմքներով դա հա երեքօյան մենք նախատեսել ենք որտեղ այդ վճարովի ալունելու ցերեկը դեսպես ուներ իրենք պետք է պարապել երեքը սա ճիշտ բան է ունենք ֆոտո Ռինգ ա դրվելու ստեղ, հատե որ ռինգ դրվելու ա ուրիշ բան չի կարելի։ Եթե բարձրին կանկա, ռինգ կանկա։ Ա, հա, հասկացա։ Հա, ռինգը հագին բարձր ա։ Համել իրա օդներ բան կտեսնի։ Ինքը դրանել է ֆիտնեսի հատվածը։ Սաունակա, իրա հանդերձարաններով, ամենաճիշտ ժամանակակից չափորոշներով բոլոր։ Հա, այդ վերևի ֆիտնեսն է կարելի բաժանորդագրություն սահմանել եկամուտի։ Կլուբի վարի։ Հոական են ու ինքը։ Հա։ Այս լողավազան քանի մետր է, 20-ի։ 27-17 սենց է 18։ Այսպես ուղղակի պետի ժամանակակից ստանդարտով դարոշկիքով ստեղ մի լողովի կարալի ու նորմալ կարան պարապ։ Ենքը լավ համալիր ադարնությանք ուզովի դարշտանք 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 ու Եթե անի, դեմիստը մասնավորը ներդրում անում ատ արիսան մեզի։ Ստեղ մենք մի բան լավ չենք վիկսում է։ Հնդիրը շենքը սարքելը բանալին, տալը ամենահեշտ հատվածնը։ Հետո ոնց հանես, որ շենք հոգտագործվի չկանդվի ու ինքը պիտանիլնի ծառայի հանրությանը։ Դա ամենադժվարն է։ Շատ տեղերում տենց պետական համայնքային շենքեր սարքելու են, կողպեք, փակենք գնանք, կամ օրվա մեջ երկու ժամ ու սկսվելու է կամած քանդվելը, երբ գան ասելու են, դե ես չկա, այն չկա, պատուհանը կոտրվեց, լուսը կտրվեց, լամպուշկա չկա, աշխատող չկա, դրա համար մենք այդ ծրագիրը, որտեղ կարում ենք մենք մասնավորին համոզենք, որ վերցնի ինքը կառավարի, մենք այդ պետք է անենք։ Եվ վճարովի լինի համայնքի համար, որովհետև այդ վճարովը ինչի նշանակում, որ ինչ-որ մեկը համայնքի աշխին փող աշխատում։ Այդ նշանակում է ճիշտ տրամաբանական գներով, որ դա համայնքի համար երկարաժամկետ կյանք ապահով։ Այսինքն ես միշտ էտ եմ ասում, մենք որ տունը, մեր սեփական տունը, որ ապրում ենք, մենք ընդեղել ենք վճարում, բաժանորդագրային վճար ենք վճարում, ամեն ամիս հոսանքի համար ենք վճարում, ջրի համար ենք վճարում, պահպանման համար ենք վճարում եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց նույնն էլ էս ինչ տա, եթե մեր տանը այդ ծախսերը անում ենք, որ տան կյանքը երկար է լինի, էս էլ համանքի համար է։ Դա որ ասում եմ վճարովի, միանգամից ասում եմ, վայ, ոնց կլինի վճարովի։ Վճարովին բա մեր տունն էլ ա վճարովի։ Կանեն, ես կարծում եմ, որ ստանանք պատկերը կվճարվի։ Չէ, հիմա եթե մենք մասնավորի, հիմա տեսեք համայնքն ասում է, թող վերցնի պետությունը, նկատունին հաստիկ եւ այլն կարող։ Եթե մենք կարանք էս համալիրը վերենք մի հատ մասնավորին ցույց տանք, հիմա սա օրինակ բանը կապիտալը կարող է բերի վերցնի այս լողավազանը ծածկի, որ ամբողջ տարին աշխատի, կողքը մի հատ տարածքա, չգիտեմ, հանդերձարան, ֆիտնես եւ այլն, ան ինչ վատ կլինի։ Մենք մազադաշտեր ունենք, արդեն տվել։ Ճիշտ է կարել, ճիշտ է կարել։ Տվել ենք, ճիշտ է, մի քիչ գումար ենք տվել, որ սկսեցի դերքում, որտեղ համայնք ունի, մեր ուժերը ստանալու։ Բայց արդեն տվել ենք, սկսել ենք։ Շարժը կա։